Եվ այսպես կրկին վերադառնում ենք երկրի այս օրի լրատվական տաղավար։ Օրերս հայտնի դարձավ, որ Հայաստանի Հանրապետության նախարարություններից որոշները փակվելու են եւ վերացվելու են, այդ թվում նաեւ Սփյուռքի նախարարությունը, եւ իհարկե այս լուրը դժգոհություն առաջացրեց ոչ միայն նախարարության աշխատակիցների շրջանում, այլ նաեւ Սփյուռքի ներկայացուցիչների։ Թեմայի շուրջ տաղավարում այս պահին կզրուցեմ Իրաքահայ հասարակական գործիչ Վարանդ Պետրոսյանը եւ Սփյուռքի նախարարության հայրենադարձության եւ հետազոտությունների վարչության պետ Գրիգոր Արշակյանի հետ, բարի երեկո եւ շնորհակալություն մեր կարերն ընդունելու համար։ Նախ Սփյուռքի նախարարությունը վերածվելու է, միացվելու է Արտաքին գործերի նախարարությանը։ Ինչպես եք պատկերացնում սա եւ առասարակ պատկերացնում եք, թե ոչ ձեր տեսակետը վերաբերմունքը։ Նախ այն օրինագիծը, որ դրվել է շրջանառության մեջ, նախատեսված չէ օպտիմալացում, այլ նախատեսված է շրջանառության մեջ լուծարել եւ վերացնել այդ կառույցը։ Այսինքն այն տեսակետը, որ պետք է միավորվի որևէ կառույցի, հա, որևէ կոմիտեի կամ գերատեսչական այլ մարմինտեսքով, նույնիսկ այդ կարգավիճակի մասին ներկայիս օրինագծի շրջանավարտ օրինագծի մեջ նշված չի։ Այսինքն որոշում է կայացվել, հա, այս շրջանառության, որ պետք է նախարարությունը դադարեցնի կառավարության դրույթներից բխող գործառույթները եւ որպես առանձին կառույց դադարի գոյություն ունեցան։ Ինչը, ինչպես տեղի նշեցիք, լայն արձագանք է ստացել, թե՛ մեր Սփյուռքի հայրենակիցների շրջանակում, նաև Հայաստանյան հասարակական քաղաքական մտավոր գիտական փորձագիտական շրջանակներում։ Որպես որոշման պատճառ հիմնականում նշվում է, որ այս նախարարությունը ստեղծված էր արեստականորեն, որպեսի Հրանուշ Հակոբյանը ունենա նախարարություն, նախարար լինի, եւ որպես այդպեսին Սփյուռքի համար որևէ կարևոր գործնեություն չի ծավալել, բացի մեկ կամ երկու մեդալ կամ գիրք բաժանելուց։ Նախ սկսենք նայած, որ որոշման նախագծի մեջ չկա որևէ հիմնավորում, ինչ իրավական հիմքերով է լուծարվում, ինչ դրդապատճառներով է լուծարվում նախարարությունը, ինչ ով է փոխանցելու այդ գործառույթը իրականացնելու, եւ ամենակարևորը, ինչ հիմք է հանդիսանում, որպեսզի նախարարության այսպիսի 10 տարիների աշխատանքի արդյունքում ձեռք բերած հսկայական գործնեության արդյունքում ձեռք բերած փորձը, գիտելիքները եւ ներուժը, որ համախմբվել է, ով է այդ գործառույթը իրականացնելու։ Նախարարությունը, երբ որ հիմնադրում է 2008 թվականին, երեք հիմնական խնդիրներ իր առջև դրել՝ հայապահպանությունը, հանրադարձությունը եւ պետության սփյուռք գործակցության զարգացումը, որը հավատացեք ձեզ, ձեր թվարկած 2-3 միջոցառումների շնորհիվ չի։ Նախ հայապահպանության ուղղությամբ մի շարք միջոցառումները տարիների ընթացքում ստեղծվել են 30,000-ից ավելի համայնքային կառույցների հետ նախարարություն աշխատում։ 1,000-ից ավելի դպրոցներ մեկօրյա եւ ամենօրյա դպրոցներ վարժարաններ ստեղծվել։ 800 համայնքներում կա այդ համայնքային կառույցների հետ աշխատանքը, 600-ից 700 հաստող մշակութային կառույցներ, երկչախմբեր, պարախմբեր են ստեղծել, որոնք նաեւ նախարարությունը ամենօրյա աշխատանք էր տարում, այդ թե փառատոների, թե միջ ծրագրերի շրջանակներում։ Իրականացվել է նաև բազմաթիվ աշխատանքներ հայապահպանության լոբիստական տարբեր կառույցներից։ Մենք պատկերացնում ենք, ինչ նախարարության արդյունքում աշխատանքի այդ հսկայական հայկական ներշահերի պաշտպանող կառույցների հետ աշխատանքը, որոնք գաղտնիք չէ, լուրջ հակասություն ունեն նաև իրենց մեջ խնդիրներով, նախարարությունն է, միայն նախարարությունը եւ լիազոր մարմինը կարող է վերհանել եւ ուսումնասիրել, համախմբել իշխան Հայաստանի այդ հայ դատի, հայ ցեղասպանության միջազգային ճանաչման Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման եւ հայ իշխան պետության, Հայաստանի Հանրապետության շահերի կարգավորման, մյուս որևէ այլ նույնիսկ նվազ կարգավիճակով կառույցը չի ունենա այն վստահությունը, որ ներկայիս ունի։ Դուք նշում եք, մենք հսկայական աշխատանք ենք արել, պարոն Վարանդը կնշի, իրաքայերի եւ արտակարգ իրավիճակում հայտնված հայերի, հատկապես իրաքայերի եւ սիրայերի հետ տարվող աշխատանքում։ Փայլին օրինակ է, ինչպես նախարարությունը այլ գործընկեր կառույցների հետ, նաեւ Սփյուռքի մեր գործընկերների հետ կարողացավ արտակարգ իրավիճակներում փախստական հարկադրված իրենց տարածքները լքած հայությանը աջակցել եւ շարունակում ինչ որս աջակցել, եւ այդ հայերը, այդ հայությունը մեր հայնակիցները ներկայումս ապշած են, ինչպես կարող են նման վերաբերմունք լինի Սփյուռքի նախարարության վերաբերմամբ։ Մենք պետք է նաև մի կարևոր հանգամանքի մասին նշել։ Նախարարությունը ապրիլյան պատերազմի ժամանակ, քարոյա պատերազմի ժամանակ, միայն նախարարության կոչով եւ աշխատանքի շնորհիվ 100 հազարավոր դոլարների օգնությունա նախարարությունը թե Հայաստանի, թե Արցախի մեր հայնակիցներին օգնություն ուծել, թե ռազմական, թե արդյունաբերական,
թե ֆինանսական, թե տարբեր դեղորյակի եւ մեխանաների միջոցով։ Այսինքն, երբ որ նշվում է նախարարություն իրականացրել է միայն 1-2 փառատոն կամ մեկը, դա շատ թուր կարծիք է։ Եթե ժամանակը ների, ես կարող եմ նշանել տարբեր գիտական կառույցների, հայագիտական կենտրոնների հետ աջակցությունը։ Ցեղասպանության 100-րդ տարելիցի հանձնաժողովի հետ աշխատանք, մենք համակարգում ենք 80-ից ավելի հանձնախմբեր, որոնք հսկական աշխատանք են իրականացրել։ Մշակութային ոլորտի միջոցառումները գրքերի հովանավորում ունեցել է Սփյուռքի նախարարությունը։ Տեսեք, հիմնավորումը շատ ժամանակ, ինչպես նշում եք, այդ գումարներն է, որը տրամադրում է նախարարության պահպանման ծախսերը, հավատացեք, 268 միլիոն դրամը 74 աշխատակիցների համար ներկայումս, 74 աշխատակիցներ իրականացնում են այդ հսկայական աշխատանքը ժամանակը, ժամանակային գոտին, որը չկա, տարբեր երկրներ, Ամերիկայից սկսած, հա մերձավոր արևելքի հիմնախնդիր վարչությունը իրականացնում են։ Մեր մոտ աշխատանքի ինձ 6-ը չի։ Հա հարկեղած ձեռքում 10-12 ժամ աշխատում է եւ ստանում է այն աշխատանքը, այն ծիծաղելի, հա, քիչ գումարը նախարարությունը, որը հավատացեք երևի թե 2 կիլոմետր կներեք օրինակի համար վերանորոգման գումար է։ Այսինքն մենք լուծարում ենք նախարարությունը այն պահպանման ծախսերը, որը արժի 200, ինչի վրա ենք մենք խնայում։ Մենք պետք է հասկանանք քայլերը, ինչի դիմ մեզ համար որպես նախարարության աշխատակիցների, որտեղ հավատացեք կան շատ լուրջ ներուժ, շատ լուրջ մարդիկ ճանապարհացած եւ փորձ ունեցած, որոնք հսկական աշխատանք են իրականացնում։ Մենք պետք է հասկանանք ինչն է պատճառը, որ նախարարությունը փորձում է լուծարել, ոչ վերակազմավորել, ոչ որևէ արկա, ես վստահ եմ, մենք այս փաստերով հիմա որոնք ներկայացնում են, միայն Սփյուռքի նախարարությունը ոչ թե պետք է լուծեր, այլ պետք է ավելի հզորանա, ավելի լայն լիազորություններ տրամադրի։ Շատ լավ, լսենք նաև ձեր տեսակետը որպես Սփյուռքի ներկայացուցիչ արդեն։ Անշուշտ ես միայն գուզեմ հիշել, որ 2003 թվականին, երբ դեղի ունեցավ Իրաքի մեջ այդ իրադարձությունները օկուպացիան ամերիկյան բանակի կողմից, այդ վաճառություններն հետո Իրաքահայերու ահագին ընտանիքներ եկան Հայաստան որպես քաղաքտականներ կամ որպես ավաստաններ։ 2003-ից մինչև 2008 թվական ես ներգա եմ եւ եղած եմ այդ ընտանիքներու հետ, դեսել եմ թե որքան դժվարություններու գահանտիբեին լա գրթական ոլորտի, լա առողջապահության, լա գեցության, այսինքն օվիրի հետ կապված ամեն մեկը իրեն ճիշտ ուղղություններ չեր դրվել, թե այս նախարարությունը որ մեկ բաժինը պիտի երտաս ասկու հարցը լուծելու, առողջապահության հետ կապված հարցեր եւ այլն եւ այլն։ 2007-ի վերջավորության, երբ որ մենք հիմնադրեցինք միությունը Իրաքահայերի մշակութային ընդանեկան հասարակական գազմագերբությունը, ես առաջի այդ միության նախակահ եղա եւ այդ հանգամանքով սկսանք աշխատել, որ միությունը գրնա այս հոգսերը հոգալ։ Բայց փախտը պերավ, որ արդեն երկար դարիներու ինչ որ դեղյակ էինք ջիկերը յետքտե հայաստանյան եւ թե Սփյուռքի ներկայացուցիչներու գոմե, իրականացվեցավ Սփյուռքի նախարարության հիմնադրումը 2008-ին։ Արդեն 2008-ին վերջ մենք ագանադես եղանք եւ մոդեն ցանոթ, թե ինչքան Սփյուռքի նախարարությունը իսկապես օժանդակ կանգնեցավ եւ սադար կանգնեցավ մեր հայրենագիստերուն։ Ֆինանսապես էր դա պայմանավորված, քայլերով էր պայմանավորված։ Քայլերով, ֆինանսապես մենք ասենք, որ արեց ինչ որ կարող է հնարավորության սահմաններու մեջ, ինչ որ Հայաստանի Հանրապետության կարողության սահմաններու մեջ։ Այսինքն բոլոր այդ օժանդակությունները եւ մարդիկ սփոփված հանկիստ սրդով արդեն դպավորված, որ գա գառույց, որ իրենց բոլոր այդ հոգսերը գողկա։ Հիմա այդ հոգսերը բոլորը կվերանան, այդ ուրիշ հարց է, 100%-ով չի վերանա։ Նախարարության վերացումը կարող է Սփյուռք Հայաստան կապի ամրապնդման թուլացման պատճառ դառնալ կամ խարխրել այս հարաբերությունները։ Տեսեք, ես շարունակելով, հա, մեր գործընկերոջ միտքը, ինչ հիանալի օրինակ է, ինչպես նախարարությունը մեկ պատուանի սկզբունքով աշխատում է։ Մենք պետք է հասկանանք, երբ որ օրինակ են վերում տարբեր շրջանառումը, որ տարբեր գերատեսչություններում, որոշակի գերատեսչություններում կարող Սփյուռքի բաժինները պետք է իրականացնել։ Հավատացեք, մեզ մոտերում են թե հայնադարձներ բազմաթիվ, թե Սփյուռքահայեր, որոնք մեկ պատուանի սկզբունքով նախարարությունը հոգատարապես հոգս է քաշում եւ փորձում է լուծել իրենց խնդիրները։ Մեզ մոտեցել են, ես օրինակն եմ ուզում բերեմ, երբ որ հայնադարձը մոտեցել էր եւ ուներ 4 խնդիր։ Պատկերացեք, կրթական, մանկապարտեզի, դպրոցական, ֆինանսական խնդիրներ մաքսային կարուստերի հետ եւ իրավաբանական խնդիր օվերի հետ։
Հիմա պատկացեք, այդ հա ընտանիքը պետք է 4 տարբեր գերատեսչություններ մարմիններ դիմի, որպեսզի իր խնդիրը լուծի։ Մենք մեկ պատուանի սկզբունքով բոլորին փորձեցինք է շատ արագ այդ հարցերը կարգավորել։ Մյուսը, մենք 100-ից ավելի համակրել ենք ստանում, 200-ից ավելի արդեն ստացել ենք համահայկական գրեթե բոլոր կառույցներից, հասարակական, քաղաքական, տնտեսական, խոշոր մտավորականից, գիտնականից, որոնք իրենք զարմանքն են եւ տարակուսանքն են հայտնում, արդյոք պատկերացնում են այս քայլ ինչպիսի մեծ հարված է հասցնելու։ Հավատացեք 17 տարի պայքարել են սփյուռքահայերը, որպիսի սփյուռքի նախարարություն ձևավորը եւ ներկայիս քաղաքականությունը, որ իրականացվել է, իհարկե սա օրենքի նախագիծ է, շրջանառությունը դրել, մենք հույսով ենք, որ այս քայլերը մեր ջանքերը իրենց արդյունքը տա եւ սփյուռքի մեր հայնակիցները եւ Հայաստանի մտածող հայնակիցները մեր քայլերը կապացուցեն, որ մեկ անգամ էլ լսելի կլինի, որ նախարարությունը ոչ թե պետք է լուծարվի, այլ պետք է լսելի դարձնի եւ ուժեղացնել այդ կառույցը։ Պարոնակ, ես չգիտեմ, արդյոք մեր վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հիմա կդիտի մեր հարցազրույցը, թե ոչ, բայց վստահ եմ, որ համենայն դեպս գոնե այս հարցազրույցի ձեր կոչի հատվածը, որը ես հիմա հնարավորություն կտամ, որ ներկայացնեք, գուցե եւ իրեն հասնի։ Ինչ կոչով հանդես կգաք եւ ինչպես կդիմեք նրան։ Ես ներողություն, ես միայն գուզեի նշել այս գործերը, որ նշեց, գործունեությունը, սկայածավալ գործունեությունը, որ դարեր են սփյուռքի նախարարությունը, ոչ թե միայն սփյուռքին օժանդակելներ հայրենաթարցության եւ այլն, նույնիսկ այստեղ ես հիշեմ վերջին շրջանին Հայաստանի սահմանամերձ գյուղերու հետ կապված ծրագրեր, որոնք արդեն սփյուռքի նախարարություն այդ սահմանամերձ գյուղերու հետ կապված ինչ աշխատանքներ դարեր էին, ինչ ծախսերու կգարոդի, եւ համայնքներուն հետ կապված որ համայնքը գրնա այս սահմանամերձ գյուղերուն հետ կապնվի եւ իր օժանդակությունը բերե։ Մենք վերջի այս ամիսներուն Իրաքահայ մեր քաղուտը իրականացուց Խաչիկ գյուղի մեջ սահմանամերձ Նախիջևանի սահմանին չրազդիչ ավազանի գառուցում, որը մաքուր ջուրը հասնի այդտեղի գյուղացիներին։ Նկատի ունեմ, որ այս սրտցավ մոտեցումը, որ արդեն այդտեղի մեր ղեկավարությունն էլ Իրաքի, այսինքն ազգային կենտրոնական վարչությունն էլ արդեն մոդիկից զգաց, ինչ պետք է հայրենիքի համար, եկան, դեսան իսկական գյուղի հոգսերը, ցավերը, ասի բոլորը ով էր, սփյուռքի նախարարության նախաձեռնությամբ։ Շատ լավ, ձեր խոսքը եզրափակիչ։ Ես շարունակեմ, սա մեկ օրինակ է, բազմաթիվ նման օրինակներ նախարարությունը իրականացրել։ Ուղղակի նախարարությունը, եթե բաստողումներ էլ է ունեցել, իհարկե դա էլ են եղել։ Իհարկե չեն կարողացել շատ նախագծեր, բայց ամենակարևոր խնդիրներից մեկը նախարարության չի, այն հսկայական աշխատանքը, որ իրականացրել դրա լուսաբանումը եւ Հայաստանի Հանրապետության մեր քաղաքացիների իրազեկումը։ Դա իրոք լուրջ խնդիր է եղել, որ մենք չեն կարողացել, նախարարությունը չի կարողացել լիարժեքորեն ներկայացնել այն աշխատանքը, եւ ձեր առաջի հարցում նշված շատերի մոտ կարծիք է եղել, որ թե մեդալ, հա, Հրանտ Շակոբյանը շատ հսկայական աշխատանք է կատարել, ներկայիս նախարարը իր փորձի հնարավորության շրջանակում փորձում է հնարավորինս անել, եւ նա շատ լավ գիտակցել է, թե ինչպիսի աշխատանք է այս 7 ամիսների ընթացքում, ինչպիսի աշխատանք է նախարարությունը իրականացրել եւ ինչ կարեւորություն կա պատահել։ Մեզ հատկացված եթերաժամը կամաց-կամաց ավարտվում է։ Օրինակել ես բերեմ կոչը, ով է իրականացնելու, մեզ հետաքրքիր է, հա, նախարարության հետաքրքիր եւ նաեւ սփյուռքի մեր հայնակիցները, ով է իրականացնելու հայապահպանությունը, եթե լուծարում է սփյուռքի նախարարությունը, ով է իրականացնելու ուծացման խնդիրը, այն մարտահրավերները, որոնք կանգնել, ով է իրականացնելու հայնադարձությունը, այդ կոչը, այդ հսկայական ոգևորությունը, որ կա Թավշյա հեղափոխությունից հետո, ով է իրականացնելու պետություն սփյուռք-սփյուռք հարաբերությունները, ով է համախմբել եւ վեր հանելու այդ ներուժը, որոնք արդեն իրականացվել է տարբեր կառույցների միջոցով, որ ստեղծվել է։ Շնորհակալություն եւս մեկ անգամ։ Ես միայն գուզեի, որ դուք քիչ առաջ նշեցիք, որ գոչի համար, ես միայն գուզեի մեջբերումը բերել, այնպես ազգային կենտրոնական վարչությունն այս դողերը ուղված մեր շատ արագ խնդրում եմ ժամանակը։ Նախարարությունը իր անմիջական ու կարևոր ներսումն ու աջակցությունն ունեցավ քաղուտիս Իրաքի համար է ամրապնդելու մայր հայրենիքին հետ։ Փարոյաբես նեցուկ հանդիսացավ առաջնորդարանին եւ անոր գործող արդեր գործող ազգային վարժարանին, ինչպես նաեւ ազգային հաստատություններուն երդասարտության հոգիներն ես զաղգեցուց հայրենասիրությունն ու ազգասիրությունը։ Նախարարության հետ հաստատված համերաշխ գործելացևը նսեմացուց օդարության մեջ եւ մայր հայրենիքին հերու ապրելու մեր տաղցալի զգացմունքը։ Շնորհակալություն եւս մեկ անգամ հիշեցնեմ։ Տաղավարում զրուցում էինք Իրաքահայ հասարակական գործիչ Վարան Պետրոսյանի եւ Սփյուռքի նախարարության հայրենադարձության եւ հետազոտությունների վարչության պետ Գրիգոր Աշակյանի հետ։ Մնացեք մեզ հետ։